Կուզենայի անհաղթ եղնեի, պատերազմի ժամանակ ընկնեի պատերազմի դաշտը ու կռվեի։ Ժամանակ կար, կուզեի ունենայի կանաչ գույնի աշկեր։ Հետո հասկացա, որ կանաչ գույնի աշկերով մարդիկ վատ բնավորություն ունին, խաբեբա են ու ստախոս են, ստախոս են, խաբեբա են։ Հետո էլ չուզեցա ունենայի կանաչ աշկեր։ Կուզենայի եղնեի անհաղթ։ Հին ժամանակներում Հայաստանի Հանրապետությունը եղել է տարբեր դարաշրջաններում, ունեցել է հզոր անհաղթ մարդիկ, ովքեր միշտ հաղթել ու պաշտպանել են հայոց աշխարհը։ Կուզենայի 21 թվականի, 21-րդ տարի եղներ մե մարդը ու պաշտպաներ հիմիկվա Հայաստանի Հանրապետությունը յուրաքանչյուր հարձակվող ազգից։ Հիմի չկա այդ մարդկանցից։ Առաջ Հայաստանը եղել է թագավորություն, կայսրություն, ունեցել է պալատներ, դղյակներ, ամրոցներ, իսկ հիմա նոր դառել է թալանվելուց և պատերազմների ընթացքում միշտ ավերելուց հետո դարձել է, ներկայիս հասել դարձել է հանրապետություն։ Առաջ եղել է թագավորություն, կայսրություն, ունեցել է թագավորներ, կայսրեր և հզոր մարդիկ։ Տարբեր ժամանակահատվածում, օրինակ, եղել է Հայկը, եղել է Վարդան Մամիկոնյանը, եղել է անհաղթ մարդիկ, որը միշտ հաղթանակով են դուրս եկել թշնամիների դեմ, չեն կարողացել բանը, եղել է Արաբոն, եղել է շատ ու շատ հզոր մարդիկ։ Հիմի չթվարկեմ հատ-հատ, կուզեի, որ այդպես նա մե մարդը մեղներ ու պաշտպաներ հիմիկվա թուլացած Հայաստանի Հանրապետությունը։ Հետո կուզենայի, բանը, տղա ծնված եղնեի, տղա ծնված եղնեի, աղջիկ չէի ուզե։ Տղա ծնված եղնեի և այդպես։ Շատ, շատ բաներ կուզենայի, բայց դե ամեն մի ցանկություն չէ, որ մարդ կունենա, ուզենալով չէ, ամեն ինչ չէ, որ կհասնես, անհասանելի է, բայց դե շատ բաներ կուզենայի ու չեմ հասել, հետո այսպես։